եմ, տենաս սրանց երևակայությունը, էլ ինչ նոր բարձունքներ կարող է սրանց երևակայությունը նվաճել, ինչ են մտածել, ընդամենը Սամվել Կարապետյանի համար ընտրական օրենսգիրք են փոխում, որ Սամվել Կարապետյան դաշինք անունով ընտրական միավոր չլինի, տենց լավ չի, ընդհանրապես եկեք հանեք, որ ոչ մի նորածին իրավունք չունի կրելու Սամվել անունը, ընդհանրապես Ռաֆու Սամվելը հավաքեք սա գրադարաններից, դրեք վառեք, հասկանում եք, այն որ 18 թվականին մի հատ բիձա ասեց իմ անունը Գագո էր, բայց գնացել անձնագրով փոխել եմ, դառել եմ Նիկոլ, էդ օքեյ է, բայց որ ընտրական դաշինքը կարա կրի որևէ լիդերի անուն, պարզվում է դա անթույլատրելի է։ Գիտեք, այս իրանց վախերը բնավ չի բռնում այն իրանց վստահ հայտարարությունների հետ, որ մենք գնում ենք 65% վերցնելու սահմանադրական մեծամասնության։